Պոեզիան զարգացել է բարեբախտաբար շփումներ ունենալով նաև աշխարհի հնագույն ժողովրդերի պոեզիաների հետ։ Մի պայծառ, պայծառ, պայծառ իրիկում, ես հետ կդարձան հայրենական տուն։ Կանցնեմ ոլորում դեպի կամուրջը, ետով է խոսել կյանքիս կամուրջը։ Այդ հին անուրջի հունը կկտնեմ, այդ հին անուրջով տունս կմտնեմ, կպնդրեմ ցորուն իմ արտասուքը, որ սարդներից թափել էր սուքը, կպնդրեմ կյանքիս ծիծաղն առաջին, պահ կվաճեի արծաթկալ կչին, կպնդրեմ ոտքիս նկայա փոշում, տոտքեսորների ոսկե մշուշում, հեռավորում մոտ ճամփեքից հոգնած, հեռավորում մոտ անուններ կորցրած, կամաց դուրս գամ հայրենի բակից, կանցնեմ մեր թաղից, կանցնեմ գետակից, կգրկեմ կանաչ ընկերությունը, զգալով մարմնիս թեթևությունը, զգալով հոգուս լաց կսահուն, դեպի աստղերի եզեր կանխուն, այդ օր անձրևություն չի լինի, այդ օրը դժնի դժգույն չի լինի, կապույտ կլինի կամարը երկնի, կապույտ կամարում մի կաղավնի, մի պահ կլսեմ իրիկնամուկի, ընտերին մերնող ձայները մուկի, հետո կմարի աղմուկի կանքի, կպրի պահա, մու կամար կանքի, կլուխ սկարաս, ողին կդնեմ, շուրգը գալ կողքի,